I lose this. Ինչպես է քնեբալած image այս զմերվայ երեկոյան։ Շատ լավ։ Շատ լավ, ո բարձենս ամենակ կդրվի։ Դե պատնեիք։ Ոնց է քնե, բալուս ձեզ։ Պարկը քնե, լա մեջը։ Հա։ Յանի տակնեմ մի հատ, լավ, ջանս տակցնեմ։ Ոբշեմ արտնացանք։ Անսոր միշտ, անսոր արդեն ադատը դարել, ամենավերջում թղեք իրենց ավտոնեն են պորձում տենանում ավտոնը ավելի ուժեր։ Հուսով եմ ինչ-որ լավ կադրեր եղավ ու կկարանամ ինչ-որ բան ձեզ ցույց տամ։ Միշտ կնկարեմ, չգիտեմ ձեր դուրը գալիս է թե չէ, ոնց որ տենց կամած-կամած YouTube ենք սկսում ես ամեն ինչը, բայց իհարկե այդ ամեն ինչ անում ենք մեր համար, որպես հիշողություն, հենց որ մերսի լայք դնելու համար ու գրանցվեք մեր ալիքին, մեր մերը ո՞նն է, ձեր ոչխարակոր է, ոչխար։ Իսկ ճիշտ է, որ ասենց բանային մասնակցել, ուրեմն լիքը փող է պետք։ Չէ, լիքը փող պետք չի։ Որոնը ջիպը։ Իչի։ Ու իչի։ Ու մի քիչ։ Սավ, սավ, ֆինիշ։ Դա եղելի, բրատան, դա եղելի։ Արա է սա։ Карим хасла, ама хасла. Об нет, ты больше чем мокали масла. Я не будет это на мои карманы мускулы. Я съел лампы, мне водичники вытусклые. Гарри-гарри, ясно, ясно, чтоб не погасло. Гарри-гарри, кастрю над нами курим газда. Он послушал тебе, и он превратился в гангста. Я хочу парни, но эти дети мое паство. Мама говорила, с нами пакет опасно. Иди я кино, ты сишь, чтобы тут на раз два. Там я курю, ты не куришь, будто раста. Там лишь утирает два ствола, и это хаство. Линга-линга-линга. Друзья подтанцуют лимбо. Под дышалами слышишь динго. Там посмотрим не так лимбо. Сука любит молодого пимпа. Акси, не ксерокси, не принтер. Они не гэкста, они просто фирки. Кроме полотенца я сушу их после стирки. Эй, это фикин карри масала. Нагибаем мускулы, да мама ама хасала. Фикин карри масала, фикин карри масала. Ты подрал все так, как будто мне обязано. Фикин карри масала, масала, масала. Maybe I
չէ, որ սենց ծամ, գիտես կոմե կոխես միջ սենց լի բարձրա։ Պատմի։ Ինչ պատմեմ։ Որենով շուր եկավ։ Ինչ պատմեմ։ Ոնց էր Աշուշենի։ Իմ համար երկու ակի վրա գնում էի, ուղի։ Մեկը ռեսկի դեմս ծառ այս ծառ։ Ռեսկի։ Ծառին խփի, ավտոն դզում է, հետևից էս ցուլիկն է կապապեր։ Ցուլիկը։ Ես ոչ մի վարդան չեմ արել։ Ես ոչ մի վարդան չեմ արել, ես ապան կգա, տեղում կորոշենք մեղավորներին։ Ծառնում ու խոշտ մեղավոր։ Դուք էլ մեղավոր չես համար։ Բացարձակ։ Բաբշե ոչ խմել ենք երեք բանից։ Մենք ոչ մի բանում մեղավոր։ Всё, всё, դա անջտեք։ Ես լեղացա, ասա քիմեմ, всё։ Չէ լավ, օբար չէ լար։ Ապա երկու ռես հելել եմ, երրորդ ռեսը տվիք։ Ստոպ, ջարդի, բարերը ջարդի։ Ես կինոյից հետո ինստում էլ ոչ մեկ չի ուզենալու։ Դե գա գոնկա քշի։ Ուշեմ երևի թե մեր տեսած ամենահետաքրքիր գոնկեն էր, ամենաէքստրեմալ, ամենափողատար, սաղ ավտոները ջարդինք։ Լավը մենք քշինք։ Ուշեմ հաջողություն ձեզ, հավաքում ենք հետաքրքիր։ Էքստրենի միացում։ Բոլորը սոված են, բոլորը հաց են ուզում ուտել։ Արամեն սոված են, չեն կարում խոսան։ Ձյամս դե գիտեք, վիրավոր ինչ արած է դա։ Քիչն է վիրավոր է նաև հրաչը, որ հրաչը քնած է, հրաչը քնած է։ Հրաչը դեմից ու հետևից է վիրավոր։ Ահա հրաչան դու ես վիրավոր ճիշտ է։ Լուսերը տանջատիլու։ Ավտոն թո խոտտված է։ Ավտոն խոտտված է։ Արսենի խոսք տված Հացի սեղանը կապոտին։ Լրի վեկլերից ուզում եմ ասել, բաժակ։ Բաժակ ինչ ենք անում, խմելու ենք։ Խմել չի կարելի, ինքը։ Խմել չի։ Ահա խմել կարա։ Արա լիքը ուտելու ունենք, կեչուպ, մայոնեզ։ Ռեժանը դրեք։